Բայց մինչ մեկնարկը մի շատ կարևոր նամակ պետք է ընթերցենք ձեզ համար։ Խնդրում ենք ուշադրություն։ Սիրելի գյումրեցիներ, հարազատներ, շնորհավորում եմ մեր քաղաքի օրվա առիթով և շնորհակալ եմ զորակցության և սատարումի համար։ Մաղթում եմ, որ այսօր լավ ուրախանաք և ժպիտն անպակաս լինի ձեր գեղեցիկ դեմքերից։ Այդ ժպիտը ավելացնել եմ փորձել վերջին 26 տարիներին և այսօր ձեր ցնծությունը լավագույն նվերը կլինի ինձ բանտի պատերից ներս, որտեղ Աստված ինձ հետ է միշտ։ Օրհնությամբ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյան։ Շնորհակալություն։ Իրապես շատ կարևոր օրհնություն մեկնարկից առաջ, կարծում եմ, որ խիղճներս մաքուր կարող ենք սկսել։ Միանշանակ։